Պատրաստման ձևը գիտենք, բայց մենք չենք պատրաստում, գործանից ենք գնում, Աթենքից, վաճառում ենք, բաստուրմա գնեց, մի քիչ գինի, մի շիշ գինի առավ, կոնյակ առավ, դե հույր էր Ռուսաստանից եկած, պիտի գնար Սևան, ասեց տանենք ընդ ուտենք խմենք։ Ռուսները քչացել են, բայց որոշ կան էլի, էլի կան։ Ես պատճառը չեմ կարող ասեմ, դե պատճառը երևի մի քիչ լավ չենք վերաբերում հետները դրա համար, թե այս ամառվա սեզոնին շատ են գալիս, հիմա չեն գալիս, շատ են քչացել։ Մի կիլո բաստուրման արժի 8000, մի կիլո սուջուխ արժի 6000, խոզի էլ ունենք, խոզը 7000 բաստուրման։ Դենց երշիկները հատով են, հատով ստանում ենք, հատով վաճառում ենք։ Գոհ են։ Աթենքը, ասենք, ուրիշ գին ա, Արմենիան ուրիշ գին ա, տարբեր գներ են, էլի։ Տուրիստներ են հիմնականում գնում։ Մեր մոտից տեղացիները համարյա չեն գնում։ Եթե տուրիստ են գալիս, իրանք են գնում։ Թեկուզ արտասահմանի, ասենք, Եվրոպայից, արաբական երկրներից, նրանք շատ քիչ են գնում, բայց եվրոպացիները, ռուսները որոշ գնում են։ Հիմնական Արարատ են ասում, բայց կարող է ուրիշ էլ գնան, էլի, բայց հիմնական գալով Արարատ ունես, Արարատ ունես, հետո որ բացատրում ես Արարատն էլ մի քիչ թանկ է, ասենք Նոյեմի Ճեժան է, Մապը կամ Պրոշյանի համադմը, ասես այն 10 տարեկան էս արժենի, էս արժի, կողմնորոշում են մեկ-մեկ նվերի համար մանավանդ ուրիշ բան են գնում։ Իսկ իրանց համար խմելու համար Արարատ են գնում։ Քանի տարի է, որ այս շուկայում աշխատում եք, գոհ եք։ 23 տարի, 22 տարի, 23-ը աշունը կլրանա, նոյեմբերի 1-ին կլրանա։ Գոհ ենք, դե, այս տարիքից էլ ուրիշ տեղ դե աշխատեմ, աղջիկ չեմ։ 70 տարեկան, 69 տարեկան, ամուսիններով աշխատում ենք, փառք Աստծո, ապրում ենք։